Վիցեպրեմիերիս էկոնոմիկիս ադամդգրատի գանույթարևիս մինիստրիս ինպորմացիիտ Հուսետիս պետերացիասը դա Սակարթոլո շորիս պիրդապ իր պրենեպտան դակավշիրեպի թուցղեպաշի ու կերամ դենիմի ավիակոնպանիս մաչորիս Չեն մի ուրետ մոմարդվեպի կասուլի կույրիս բոլոս, կայցկուտլեպիս միրեպիս թանավեր, ամդենի մի ավիակոմպանիիսկան, մաչորիս կարթուլի ավիակոմպանիիսկան, արձ սանքցիրեպուլի բորտեպի, դա արձ սանքցիրեպուլի կոմպանիեպի, արիքնեպի են դաշոպուլի անգրողնիս բազարզե, Եվրոկավշիր սաք սիա, էգրեծոտեպուլի շավի սիա, կոմպանիեպիս ռոմլեպից արիան սանքցիրեպուլի, բորտեպի ռոմլեպսաց առակցտոմա տեկնիկուր ինպորմացիազը, առակցտոմա կալիպիցիուր շեկետեպազը դա սերվիստը, մոմսախուրապազը մենիտենանսը, ռատքոնդա Սակարթոլոս Սիվցաշի վերի պրենես, $300 million էպեկցուելութեպի տուրիզմ ես խրետա, դրասը չէ էլ էպա պրենեմիս էպեկտի դավարքվատ։